Pari rego sireli ayr nagitsner ankam yevs kmiyanank tsezi veratarts ais aidakrov vor nu badagne kacharel mer pororin vor veratarnank hayastan yev kravenk hayastana ais ishkhanatuneru tserken voronk 20 dari e aveli jisht 15 dari e mezi gcharcharen mezi gdgaratsnen yev mer yergiren turs ktnen yev stivvazenk aispc Goș verapăr mâ cunenal, Borovedev, este as șhanotiun șarnagvi, arten meg bocinciațumi Jumpu Vragă cătnăving. Mer masnațiun aiastani Ghiankin, îngerain meșagutain, Kidagan, Kakagan, Anrajeștiune, spir că aisor haijourti Ierec Ciorortne, Evir Hoscă Unie Selic, Evanoc vorong as șhanotiun nerun head Căznin, Irenz propaganda gnen meg betke betche voe vegabunenak aispisi ishkhanotyan het vordev adiga tsuis kutate meg oveng yev aitsevo meg legitimatsnenk aispisi ishkhanotyuner aisor tsuis pidam mikani desairizner voronk gabunin iskagan mer himnagan problemneru het arachin masa bidella hogdeper 27-i uremen 13-erort daretartsne այդ սպանտին, որ դեղի ունեցավ, դիտենք այդ դեսահարիզները և աբա ծերգարձիկները պիտի առնեմ, և ունիմ նաև ուրիշ դեսահարիզներ հարցնակարի հետ կապված և ինչու՞ չէ տարբեր հարցերու հետ կապված։ Առաջին մասը ուրեմն հոկտեմբեր 27-ի հետ կապված է, դիտենք ադիգա և կմիանանք ձեզի անմիջապեսի հետ։ Շնորհակալություն։ Հազարին 1999-ի հոկտեմբերի 27-ը նորանկախ Հայաստանի պատմության մեջ ամենաողբերգական և ամենաամոթալի էջն է։ Այդ օրը հայի ձեռքով գլխատվեց Հայաստանի իշխանությունը։ Զինվածին Գահաբեկիչ Նայիրի Հունանյանի գլխավորությամբ մինչ օրս չպարզաբանված հեշտությամբ ներխուժեցին խորհրդարան և գնդակահարեցին պետական ամենահառանցքային գործիչներին։ Սպանվեց 8 հոգի, ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը, վարչապետ Վազգեն Սարգսյանը, ազգային ժողովի փոխնախագահներ Յուրի Բախշյանը, Ռուբեն Միրոյանը, պատգամավորներ Միքայել Քոթանյանը, Հենրիկ Աբրահամյանը, Արմենակ Արմենակյանը, պետնախարար Լեոնարդ Պետրոսյանը։ Վիրավորվեցին պատգամավորներ ու նախարարներ, ողջ մնացածները մի քանի ժամ ստիպված էին պատանդի կարգավիճակում մնալ գանված պատգամավորական աթոռներին և նաև արնակամ լինող ղեկավարներին։ Պաշտոնական աղբյուրները ավելի քան 5 ժամ չէին հաստատում պետության առաջին դեմքերի սպանության փաստը։ Միայն երեկոյան ժամը 20-ից հետո նախագահականից տարածվեց հաղորդագրություն, հաստատելով, որ կան զոհեր և վիրավորներ։ Ուշ երեկոյան սպանվածների մարմինները դուրս բերվեցին խորհրդարանի շենքից։ Բանակցությունները Ահաբեկիչների հետ շարունակվեցին մինչև առավոտ։ Նայիրի Հունանյանի հետ տետատետ հանդիպեց Ռոբերտ Քոչարյանը, որից հետո Ահաբեկիչները հանձնվեցին ստանալով անվտանգության երաշխիքներ։ Պատանդներն ազատ արձակվեցին միայն 28-ի առավոտյան։ Հոկտեմբերի 27-ի գործով դատավարությունը սկսվեց 2001 թվականի հունվարին և տևեց մոտ 3 տարի։ Ինչու և ինչպես եղավ 27-ը։ Մոտ 3 տարի տևած 27-ի դատավարությունը այդպես էլ չտվեց հասարակությանը հուզող հարցերի պատասխանները։ Ահաբեկիչները դատապարտվեցին ցմա ազատազրկման։ Նրանցից 3-ը տարբեր հանգամանքներում մահացան։ Նորայր Եղիազարյանը էլեկտրահարվեց, ոչրագործ եղբայրների քերին Վռամ Գալստյանը ինքնասպան, իսկ Համլետ Ստեփանյանը հանկարծամահ եղավ։ Հոկտեմբերի 27-ի գործով նախկին ամբաստանյալ, սակայն ապացույցների անբավարարության հիմքով ազատ արձակված Մուշեղ Մովսիսյանը մահացավ ավտովթարից։ Դեպքի ականատեսներից մի քանիսը, որոնք շատ արագ հայտնվեցին Հայաստանի սահմաններից դուրս, մահացան կասկածելի հանգամանքներում։ Այսօր ոչ ոք չի հավատում, որ Ահաբեկիչները գործել են միայնակ։ 27-ի ոչրագործությունը չբացահայտվեց։ Այսօր 13 տարի անց հասարակությանը հայտնի այնքան, որքան 99 թվականի հոկտեմբերի 27-ին։ Դիանա Մարկոսյան, ԱԻՊՎ։ Այն, որ 13 տարի առաջ հոկտեմբերի 27-ին խորհրդարանի շենքում կազմակերպված ոչրագործության հետևանքով գլխատվեց իշխանությունը և պետությանն ու պետականությանն ուղված այդ հարվածն ամենաողբերգականներից էր նորանկախ հանրապետության պատմության ընթացքում, այսօր դարձյալ խոստովանում են թե խորհրդանական ընդդիմության, թե իշխանության ներկայացուցիչները։ Հոկտեմբերի 27-ի զոհերի հիշատակին կանգնեցված այս հուշակարի մոտ այսօր դարձյալ իրենց հարգանքի տուրքն էին մատուցում զոհված պետական քաղաքական գործիչների հարազատները, ինչպես նաև օրենսդրի ղեկավարն ու պատգամավորները։ Ոչ մոռանալու է, ոչ ներելու է
թե հարազատների, թե հասարակության կողմից։ Դա եւ պահանջը այնուամենայնիվ բացահայտելու պահանջը մնում է ուժի մեջ միշտ։ Հոկտեմբերի 27-ը մոռանալու հանցագործություն չէր, նշում է ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը եւ հավելում. Այդ օրը պետք է հիշել եւ դատապարտել, քանի որ այն ցեղասպանություն էր ազգի ու պետության նկատմամբ։ Իսկ թե արդյոք իշխանություններն ու պատկան մարմիններն այս տարիներին բավարար ջանք ներդրել են գործի լիարժեք բացահայտման ուղղությամբ, Հովիկ Աբրահամյանը նշեց. Համաձայն չեմ, համամիտ չեմ, որ կան մարդիկ, որ չեն ուզում, որ միջև էր բացահայտվի։ Դա իրոք մեր ազգի, մեր պետության, մեր ժողովրդի պատիվն է, որ միջև էր բացահայտվի, եւ մենք հասկանանք, եթե կան էլի մարդիկ, ովքեր որ այսօր հայտնաբերված են, թող հայտնաբերվեն։ Անգամ 20 տարի անց ցանկացած նոր հանգամանքի հայտնաբերելու պարագայում դարձյալ պետք է պատշաճ անդրադարձ լինի գործի բացահայտմանը։ Մեզ հետ զրույցում նշեց Պարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ ազգային ժողովի պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը, ում համոզմամբ հոկտեմբերի 27-ը ուղղորդված հանցագործություն էր։ Լինենք անկեղծ, այսօր 13 տարի անց մեզանից յուրաքանչյուրի հոգում ուզենք թե չուզենք, հարցը կա. Արդյոք երբևէ կբացահայտվեն այս հանցագործության իրական պատվիրատուներ եւ կազմակերպիչներ։ Մենք ունեինք լեգիտիմ խորհրդարան, լեգիտիմ ազգային ժողովի նախագահ եւ լեգիտիմ վարչապետ։ Եւ հոկտեմբերի 27-ի ոչրագործությամբ վերացվեց իշխանության լեգիտիմ հատվածը։ Երբ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովին փոխանցեցինք ոչ կոալիցիոն գործընկերների գնահատականներն ու այն դիտարկումները, թե հոկտեմբերի 27-ից հետո օրինական իշխանության որևէ մարմին մեր հանրապետությունում այդպես էլ չձևավորվեց, հանրապետական գործիչն արձագանքեց. Այն որ թե սպարապետը եւ թե Կարեն Սիրոպիչը մեծ հեղինակություն ունեին եւ լեգիտիմ էին, դա փաստ է։ Բայց այս հարցադրման այն վերջի մասի հետ համամիջ չեմ, ասում եք վերջին լեգիտիմ։ Վերջին լեգիտիմ չի, որովհետև այսօրվա խորհրդանը լեգիտիմ է։ Բայց այն, որ սա մեծ հարված էր մեր պետության զարգացմանը, սա մեր հարված էր մեր պետականությանը, մեծ հարված էր մեր ժողովրդին, իհարկե այստեղ երկու կասի լինել չի կարող։ Նշենք, որ հոկտեմբերի 27-ի զոհերի հիշատակը հարգելու եւ հուշաքարի մոտ ծաղիկ դնելու համար 131 պատգամավոր ունեցող խորհրդարանից ժամանել էին միայն մի քանի տասնյակ պատգամավոր։ Սիրանուշ Հարությունյան, Տիգրան Գասաբյան, Gala News։Հոկտեմբերի 27-ից մի քանի օր առաջ հարազատ եղբոր հետ իր մտահոգությունն է կիսել Կարեն Դեմիրճյանը։ Նրա անհանգստությունը պայմանավորված էր այդ օրերին բարձրագույն իշխանության կաբինետներում քննարկվող Մեղրին Լաչինի միջանցքով փոխանակելու Գոբլի ըստ Դեմիրճյանի կործանարար առաջարկը։ Նա դեմ էր դրան, իրեն սպասվող վտանգի մասին էլ տանը չէր խոսում։ Նա ինչպես միշտ խնայում էր ինձ ավելորդ հոգեբանական բեռնվածությունից ազատում։ Ոչ մի բանով ցույց չտվեց, որ սպասում է դրան։ Ռիմա Դեմիրճյանը թեև ուրախ էր, որ ամուսինը վերադարձավ քաղաքականություն, բայց շատ անհանգիստ էր, նրան չէին ներելու շատ ուժեր ներսում եւ դրսում։ Ժամանակակից աշխարհը սոցիալիզմ բառից խուսափում է, սարսափում է։ Իսկ նա երկիրը պետք է տաներ միայն ու միայն սոցիալիստական ուղիով, ոչ առաջվա, նորագույն պայմաններով, նոր մոտեցումներով։ 1998 թվականին, երբ Կարեն Դեմիրճյանը չդարձավ Հայաստանի Հանրապետության նախագահ, Ռիմա Դեմիրճյանը հոգեխորքում ուրախ էր, անգամ բարձրաձայն արտահայտվել էր։ Մտերիմ ընկերուս ասեցի. «Վայ, ինչ լավ է, որ չանցավ. Եթե անցներ կսպանեին»։ 1999-ի հոկտեմբերի 27-ի չորեքշաբթին Դեմիրճյանների ընտանիքում սկսվեց ոչ այն կերպ, ինչպես մյուս օրերն էին։ Սովորականի նման տիկին Ռիման նստած չէր Կարեն Դեմիրճյանի կողքին նախաճաշի ընթացքում, նրան չուղեկցեց մինչև բնակարանի դուռը։ Ես նրան ձայն չտվեցի, երբ որ արդեն բնակարանից դուրս էր եկել, որ մեկ էլ տեսնեմ։ Ամեն ինչ այնպես չէր։ Ուղագին աշտապում էր դասախոսության և բաց թողեց աշխարհում իր ամենասիրելի մարդուն վերջին անգամ տեսնելու հնարավորությունը։ Դա իմ վերջին դասախոսությունների դեպ, դրանից հետո էլ չկարողացան ինձ համոզել շարունակել աշխատանքս։ Ընդամենը ժամեր էին բաժանում ինձ այդ ողբերգական ավարտից, բայց ես ոչինչ չգիտեի։
Այսօր Ռիմա Դեմիրճյանը ավարտել է շատ կարևոր մի գործ, արդեն պատրաստ է նրա հեղինակացի հիշատակ գիրքը, որը գրելու ընթացքում ոչ պակաս քան 27 օրը ապրումներ է ունեցել, բայց մի հարց նրան անընդհատ անհանգստացրել է։ Տեսնելով ժամանակակից աշխարհի բարքերը, արժեքային համակարգում փոփոխված շեշտադրումները, նա մի պահ մտորել է, արդյոք ճիշտ ապրեց Կարեն Դեմիրճյանն իր կյանքը, արդյոք չպետք է մի քիչ էգոիստ լիներ իր և ընտանիքի մասին մտածեր։ Երկար չեմ մտածել, շատ կարճ ժամանակում ինքս ինձ պատասխանեցի. Այո, ճիշտ է ապրել։ Դիանա Մարկոսյան, Կարեն Չիլինգարյան, ԱԻՊՎ։ Այո, ես չեմ գիտեր ովև է երգիր, ուր երգրիմը TV 2-րդ և TV 3-րդ անձերը գսպաննվին, ինչպես նաև ուրիշներ, խորհրդարանի մեջ, դեսայրիզներու, վիդյոներու, սինեման վիդյոներու արչև, և գպրնվին այդ հանցակործները, և չեն բաջվիր, և գամ չի, մեջտեղ չել արդի անոնց եդևը ով գա, որոնք են բաջարները, և գշարնակվի, և գստեղծվի այնպիսի իշխանությումը, որ լեգիտիմութենը շատ հերու է, և եվ որ Շարմազանովը այսօրվա Հայաստանի խորհրդարանի փոխ պատասխանատուն, սա որ այսօրվա խորհրդարանը լեգիտիմ է, այսօրվա խորհրդարանը լեգիտիմ չէ, այն ընդրությունները, որ կատարվեցան, խեղ կատարություններ էին, որոնք գաշարքներով և նվերներով մեջտեղ եկած, և ջնշումներու դակ եղած, օլիգարխներու հավաքածոմն է, այնինչ որ գաբ ունի հանրապետական կուսակցության անշուշտ, Եվ այդ անդոր համար է, որ մենք այս վիճակին ասած ենք, հուսալքված և մարդիկ երգեր են դուրս գելան։ Այսօր հիմա այժմ գուզեմ գարտալ կրությումը և ապա ձերգարդիկները այս տեսահարիզին հետ կապված, Զարա Հովանեսյանը Facebook-ի մեջ կրությումը կրած է, ինչու չի պատահայտվում հոկտեմբեր 27-ը, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան հանցակործներ։ Ուրեմն սկսիմ ասի գարտալ, որովհետև շատ կարևոր է։ Ուրեմն ինչու չի պատահայտվում հոկտեմբեր 27-ը, իշխանությունը քայլեր ձեռնարկում է ոչակորձությունն ամբողջովին պատահայտելու համար։ Նախ հստակացնենք, թե ինչ էր հոկտեմբերի 27-ը։ Դա պետական հեղաշրջում էր, արյունալի մի էջ, որը չի պատահայտվի ներպետական որևէ ադյանում, քանի որ ոչակորձության պատասխանատուները թերևս իշխանության ղեկին են։ Երկու կարևոր թերագադար, Ռոբերտ Քոչարյան, ով այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության նախագահի բաշտոնն էր զբաղեցնում, և Սերժ Սարգսյան, ով ազգային անվտանգության նախարարն էր ու այժմ զբաղեցնում է երկրի նախագահի աթոռը։ Այնինչ, որպես պետական բարձրաստիճան այրերի յանքի անվտանգության հիմնական պատասխանատու պիտի հեռացվեր ազգային անվտանգության նախարարի բաշտոնից ու իսպար մոռանար պետական համակարգում որևէ թերագադարում ունենալու հնարավորության մասին, ասիկա անշուշտ Սերժ Սարգսյանի մասին է, որանիկա պետք է հեռացվեր, որտեղ ինքը պատասխանատու է այդ իրավիճակին, այդ սպանության։ Այս արյունոտ զույգը լուծում էր և մինչ այժմ է լուծում է մեկ խնդիր, կլխադել հայոց պետականությունն ու չեզոքացնել ինքնիշխան երկրի ցանկացած դրսևորում։ Սպաննվեցին և որպես կորձոն չեզոքացվեցին Հայաստանի Հանրապետության վարչապետ Վազգեն Սարգսյանը, ով իր գերբարի ողջ հագասականությամբ հանդերձ ուներ հզոր Հայաստան գառուցելու դեսլագան, ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը, հանրային հսկայական համագրանք վայելող անձ, ով խորհրդային տարիներին մեծ ներդրում է ունեցել երկրի զարգացման ու գայացման գործում, և նրանց աճակցող ու նրանց կողքին կանգնած պետական բաշտոններ զբաղեցնող այրեր։ Պաստորեն երկրում վերացավ հագագշիրը
իշխանական թևերի մեկ միջև, որը զսպում էր Հայաստանի Հանրապետության սահմանադրության 50-րդ հոդվածի գոբդակույն խախտմամբ նախագահի պաշտոնը սպաղեցրած Ռոբերտ Քոչարյանի հակապետական գործողությունները, ով Սերժ Սարգսյանի հետ միասին զարգացրեց ու պարգավածեց երկրում արգա օլիգարխիկ համագարկն ու դարձյալ արյունալի ճանապարհով մարդի մեկի ոճակորձությամբ փոխանցեց իշխանությունն իր գործընկերոջը։ Ինչպես կարող են քայլեր ձեռնարկել ոճակորձության բացահայտման ուղղությամբ, երբ իշխանության ղեկին կանգնածը հոկտեմբերի 27-ի գլխավոր թերագադարներից է։ Այն վեց սերբակալվածները Նաիրի Հունանյանի գլխավորությամբ, ովքեր կարող էին դալ անուններ ու կատարել բացահայտումներ, հերթով արեղձվածային գերբով մեռնում են փանդերում։ Նրանցից միայն երեքն են մնացել, ընդ որում Նաիրի Հունանյանի ու նրա եղբոր մասին որևէ տեղեկատվություն ստանալ հնարավոր չէ։ Հանրության շրջանում միայն լեգենդներ են հյուսվում, թե ապրում են ԿԳԲ-ի շենքում, հարմարեցված բանտախցում, արդոնյալ պայմաններում, կամ արդեն ստացել են իրենց վճարն ու հեռացել երկրից։ Բացառված չէ, որ մի օր էլ լսենք, թե արդեն մահացել են սրդի հերթական նոբայից։ Գար 27-ի գործով անչատված մաս, որը վերաբերում էր գազմագերբիչներին, ողջ պետական համագարկն ու իշխող գուսակցության վերնախավը միապերան բնդում էին, թե ինչ գազմագերբիչներ։ Միակ հանցագործները նրանք են, ովքեր ձերբակալված են։ Արդյունքում անչատված մասով գործը գարջվեց, թեման էլ փակված համարվեց։ Ռոբերտ Քոչարյանի պաշտոնաբարման վերջին դարիներին արդյոք ոչ ոք չէր խոսում հոկտեմբերի 27-ի ոճակորդության մասին։ Մինչև 2007-ը հոկտեմբերի 26-ը, երբ առաջին նախագահ Լևոն Դերբերոսյանն իր հայտնի իրերն իր անունով գոչելու ու հաշիվ պահանջելու ժամանակը, հանրահավաքային ելույթում նորից բարձրացրեց, արտնացրեց հանրությունը թմբիրից։ Նրա կողքին էին հոկտեմբերի 27-ի զոհերի հարազատները Ստեփան Դեմիրճյանը, Արամ Սարգսյանը, ովքեր հույս ունեին, որ հանրային բողոքի ալիքի և ընտրությունների միջոցով իշխանապողության հասնելով հնարավոր կլինի բացահայտել այդ ոճակորձությունը, որը ներկա իշխանավորների ղեկին մնալու բարակայում անհնար է։ Ինչ եղավ հետո, մենք բոլորս գիտենք մարդի մեկը։ Ինչ ընդհանրություններ ունեն մարդի մեկը և հոկտեմբեր 27-ը։ Բացառիկ քրություն է աս։ Այդ երկու ոճիրներն էլ ձրակրված պետական հանցագործությունների են, մի դեպքում որպեսզի կենտրոնացվի իշխանությունը Ռոբերտ Քոչարյանի ձեռքում, մյուս դեպքում որպեսզի նույն համագարկը վերարտադրվի, գադարվի փոխանցում Սերժ Սարգսյանին, չսասանելով երկիրն ինքնիշխանությունից զրկելու հրեշավոր ձրակիրը։ Սակայն որքան էլ գործգվեն այս երկու արյունալի հանցագործությունները, միևնույնն է։ Հանրությունն իմանալու է ողջ ճշմարտությունն, ու այս երկու անունները Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան հայոց պատմության մեջ մնալու են որպես պետական դավաճանություն կատարած սեփական ժողովրդի թեմ բռնարարքներ իրականացրած անձնական շահը երկրի ինքնիշխանությունից վեր տասող հանցագործներ։
Uda gălini hens irens kianki oroc. Arten patai dumner gadar vumen. Mec pridaniaiț ca akagan abastan hântrați, Rusastani ambădan cutian, zaraiutian poh cântabed Alexander Litvinengon, ով բուտինյան վարչագահարկի պազում հանցագործությունների բարձրացնողն էր, մասնավորապես չեչենական պատերազմի հրահրման ու պնակելի շենքերի բայթեցման գործում Ռուսաստանի հատուկ ծառայությունների մասնակցության մասով իր առեղծվածային մահվան նախաշեմին ամենայն պատասխանատվությամբ հայտարարել էր, որ դեղյակ է, ինչ է կատարվել հոկտեմբեր 27-ին Հայաստանի պարլամենտի շենքում և դրա հետևում կանգնած են Ռուսաստանի Տաշնության հատուկ ծառայությունները։ Ես նաև վստահ եմ, որ դարաձրել շրջանում կատարվող փոփոխությունների ու քերդերությունների ազդեցությունների կոդիների վերապաշխման համատեքստում կլինեն նաև WikiLeaks-ի հայտնի գայքի բացահայտումներ։ Հանրությունն իմանալու է ճշմարտությունը։ Այն երկար զածկել հնարավոր չէ։ Հոկտեմբերի 27-ի ոչակորության պես երևույթներ ձնող նախատրյալները վերացել են մեր երկրում, թե ոչ։ Հարցում. Վերացել են, նման բան այլևս չի գտնվի, քանի որ իշխանական համակարգն այժմ միապևեր է, չկա որևէ հակագշիր, չկա մեկ պետական գործիչ, ով խոչընդոտում է Սերժ Սարգսյանի աբորինի գործողությունների իրականացմանը։ Մարդի մեկն էլ չի գտնվի, քանի որ լիովին ըստերգամուզության դարվող ժողովուրդը, ում ամեն օր ներարգում են, թե աշխարհում քերդերերն են թելադրողը, դու տրատեմ ոչինչ անել չես կարող, լուծիր քո համապազորյա հացի դժվարին խնդիրն, ու սուս առայժմ չի ընդվզի։ Հիմա կարևորն ազատագրվելն է հենց այդ ըստերգամուդությունից, թե չէ ցանկացած փոփոխություն դառնալու է հերթական բաժարկը ըստրուկների շուգայում։ Ես հիշում եմ Վազգեն Սարգսյանին, ով լրագրողների հետ Հայաստանի մարզերով շրջայցներ կատարելուց հետո, երբ նստում էինք սեղանի շուրջ մի գդոր հացի ինքնամորած, ռոմանտիկ ինքնամորացությամբ, երգում էր. Երազի իմ երգիր Հայաստան։ Հիշում եմ նաև Ռոբերտ Քոչարյանին, երբ հոկտեմբերի 27-ի ոչակորդությունից հետո Ռուսաստանի այն ժամանակվա վարչապետ Վլադիմիր Պուտինը եկավ Հայաստան։ Նախագահականում Փակ դռների հետևում դեղի ունեցած հանդիպումից հետո նրանք միասին դուրս եկան մեզ լրագրողներիս ընտարաջ։ Ընդամենը երկու ամսից Ռուսաստանի նախագահի ղեկին հայտնված ու մինչ այժմ այդ քերդերությունը իր ձեռքում բաղող մարդը հաստատակամորեն տպտպացնում էր Քոչարյանի ուսին, քաչալերում որպես յուրային։ Բացարի կրություն է ձերգարդիկները։ Ի պատասխան այս Facebook-ի կրության Զարա Հովանեսյանի մի քանիներ պատասխանած են նույն ձևի գարդիկներով անշուշտ։ Եվ դեր հույս ունի, ուրեմն Արիգա Ելենա Ատոյանը գրե, եվ դեր հույս ունի երկրորդ ժամկետն էլ օգտագործելու Սերժ Սարգսյանի մասին, վերընդրվելու եղանակով, նույն նպատակին ծառայելու համար։ Ուր եք նայում, այ հայկ մարդիկ։
Ինչու չեք ոտքի ելնում եւ համախմբվում? Փավե մեզ վախեցնեն իրենց դխմար ուղեղներով ու արինոտ ցերկերով, քարշահոտ պերաներով լոլոներ գարտալ իրենց հայրենասիրության մասին. Երգիրը քանդին ու մինչև դակ մեզ թալանեցին. Միթե ինքնասիրություն ու արժանապատվություն չունեք, զդարուն հայեր, ոտքի ելեք, հանեք վախը ձեր մեջից, թեր որքան ժամանակ այս վիժվածքները անքրակետ պետք է մեզ ստրգացնեն, թող իրենք մեզանից վախենան, մեր և ցերկերն են մաքուր և հոգին, վախենալու բնավ բան չունենք, իսկ գործնելու շատ բան։ Շուշանիկ Մանուկյանը գրել է այս ուղությամբ. Սիրելիներս, մենք էլ ենք նույն գարդիկին, դա վաղուց ընդգծված ճշմարիտ իրողություն է, որի մասին այսօր անգաշկանդ համարձակ արդահայտվում են և այդ թուրք արյունապարու մարդասպաններին թիմագազերզում։ Իրենք էլ անցամբ ի վիճակի չեն տակցնել ներքին ուրախությունը իրենց դեֆորմացված կազանային դեմքերից։ Մինչ այսօր թեր ոչ մեկը չարձականքեց մեղադրանք արդահայտողներին թատական ադյաններում բարձապանելու համար։ Մենք այդ հանցագործների անունների գողքին ավերացնում ենք Վազգեն Մանուկյանին, ռուսական քաղաքնի գործակալությանը և մեզ զարմացնում միաժամանակ գասկած է հարուցում դաշնակցության համար լրությունը այս 13 տարիների ընթացքում չարդահայտած իրենց վերաբերմունքը հայ ժողովրդի գրած մեզակույն գորուստի և վշտի առիթով։ Եթե ձեր գարդիկները գուզեք տալ, խնդրեմ հրամեցեք, բայց արդեն ամեն ինչը սվեցավ, մենք շատ գործ ունենք ընդդիք, վերադարձը իսկական միակ գործն է, որ արդյունք կրնա տալ, իրենք չեն ուզեր, որ մենք վերադառնանք, իրենք ուզեն Հայաստանը բարվի, որ կարողանան իշխել, անոր համար ոչինչ կգնեն արդակախտի հետ կապված, ոչինչ կգնեն նոր գործադեղիները ստեղծելու, և շատ բան կգնեն, որ Սփյուռքի բիզնեսմենները, երբ որ Հայաստան գերտան գտալանեն իրենց, և օրինակները շատ են այդ ուղությամբ, ես ցավով է, որ գսեմ այս բոլորը, բայց հանցավորներ են, իպրև հանցավոր, նաև կնկատեմ Սփյուռքի այն գուսակցությունները, այն միությունները, այն մարդիկը, որոնք գերտան Հայաստան և կնկարվին, կնստին այս կաման նախարարիքովը նկարվելու համար կամ ցույց տալու համար իրենց, սակայն իրենք լավ գիտնան, որ Հայաստանի այդ մարդիկը, իշխանավորները կօգտագործեն մեզի իրենց նպատակներուն համար, իսկ եթե ինձի $1,000,000 դան, ես այդ իշխանավորները ոչ կովը գնստիմ, ոչ ձերքերին գպրնեմ։ Ես ուսած եմ, որ իրենք ձեր Սարգսյանը ասաք հավատակ, որ չեմ կեր, հավատանք, որ իմանանք, չեմ կիտեր ինչ էր ադիկա, պոխվեք, որ հավատանք, այդ է, պոխվեցեք, կացեք այս երգիրեն։ Այժմ պիտի անցնիմ հաջորդ իմ դեսահարիցից, որ կապ ունի հարցնակարի հետ, հավասիկ ուրիշ ողբերգությունը, դիտենք այդ դեսահարիցը և կմիանանք ձեզի ամիջապես հետ, շնորհակալություն։
Avan եւ նոր քամենքների ընդհանուր իրավասության դատարանում այսօր հարսնակարի գործով դուժող պաշտպանության նախարարության զորամասերից մեկում միկրովիրաբույժ Արտակ Բայազյանը ցուցմունք տալիս պնդեց, որ հունիսի 17-ին հարսնակարի ավտոկայանատեղիում իրեն եւ իր մյուս 4 ընկերներին ծեծողները եղել են առնվազն 15-ից 20 հոգի։ Հիշեցնեմ, որ հիմա անբաստանյալի աթոռին են 6-ը, նրանցից որևէ մեկը ոչ միայն չի ընդունում, այլև անհասկանալի է համարում մեղադրանքը։ Արտակ Բայազյանի ցուցմունքում կան վագներ, որոնք շատ հստակ նկարագրում են կոնկրետ մարդկանց, որոնք առհասարակ այս գործով ներգրաված չեն։ Մենք հանգիստ գնում ենք դեպի ավտոկայանատեղի ու դուրս է գալիս, որ արդեն կազմակերպված, պատրաստված մեզ են սպասում այնտեղ բոլորը։ Ու լրիվ հանկարծակի մեզ, մեր համար հանկարծակի, չգիտեմ ինչ սկսում են մեզի ծեծել։ Արտակ Բայազյանի ցուցմունքի մեջ հիշատակվեց թիկնապահ բառը, թեև նախաքննական մարմնի քնչական բոլոր գործողությունների հետևանքով չի երևում, որ Վահե Ավետյանին եւ այս գործով դժողներին ծեծողները եղել են հարսնակարի սեփականատեր հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Ռուբեն Հայրապետյանի թիկնապահները։ Այդ պահին լսում եմ խոսակցություն, որ թիկնապահ նորայր է, որ նստածա այս կողմից երրորդը։ Որ նկատողությունը անում մատուցող Դավիթի ու շատ կոպիտ նույնիսկ հայրանքներով։ Մենք ստեղ կանգնած քեզ ինչեր ես թույլ տալի այդ տղաբան, այս նմանատիպ։ Տղեկ ջան, քելեք, քեզ կողմից գնանք դեպի դուրս, ժողովուրդը նստած են, ամոթա, շուխուր մուխուր չեն, քելեք, հեսա մենք իրանք պատժենք իր առաքի համար։ Այդ պայց հասկացա, որ մատուցողը հարվածել է Վահեն։ Ագրեսիան ըստ ցուցմունքի չի սահմանափակվել խոսակցություններով, նաև ավտոկայանատեղիում։ Այդ ընթացքում անընդհատ մեր շուրջը համբավորվում են, երեի մոտ մի 15-20 հոգի։ Բոլորն են ամրակած, բաց իրանցից մոտ մի 10 հոգի մինիմում։ Հենց են շրջապատել, նույնիսկ ասեմ, որ հետ են գնում, հետևս էլ մարդ առնած։ Հարեցին ու միանգամից հարվածներ։ Հարյանք ու միանգամից ծոծրակից հետևից հարված, բայց վայր չընկա։ Դիմացից միանգամից մի 4-5 հատ հարված դեմքից։ Արտակ Բայազյանն ասում է, որ ծեծը դադարեցրել են, երբ տեսել են, որ Վահե Ավետյանն այլևս չի շարժվում։ Այդ ընթացքում այդ մի խոսքն է հայանքնից բացի տպավորվել, որ լավ մեռա, վեր մի խփեք, մի քանի հատ էլ հարված ու թողեցին։ Ուրեմն անբնականում ճմրթված վիճակում Վահեն ընկած էր։ Ուղղակի դիրքը հնարավոր էլ չի պարկեցնի, ինչ ծալապատիկ էր։ Գիտակցում բացարձակ չկար։ Միայն զորով խրոցի տեսքով թեթևակի ներշնչման պրոցես էր կատարում, ուրիշ ոչինչ։ Մեղադրող Արթուր Դավթյանը կարևոր համարեց, որ կարգադիչները զսպեն դահլիճում ռեպլիկները, որոնց հեղինակները ի դեպ անբաստանյալների հարազատներն են։ Հաջորդ դատական միստը նշանակված է հոկտեմբերի 6-ին։ Ուրեմն հանցագործները 15-ին 20 հոգի են եւ ոչ թե 6 հոգի։ Եվ այդտեղ չի գար 15-ին 20 հոգի։ Եվ նորեն ամեն ինչը մեջտեղն է, սակայն այդ դեսայրիզները, ուրեմն ռեստորանի մեջ դեսայրիզները չեն աշխատել այդ օրը։ Բարձավես աննորմալ իրավիճակ, աննորմալ մարդիկ, հարսնակարի դերնալ աննորմալ մարդ, այսօրվա իշխանությունները աննորմալ իշխանություն, ուր գերտանք։ Եվ այդ ուղությամբ նայեցեք ինչ լգդիություն Հայաստանի Հանրապետական գուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը հերքելով բնդումները թե Պարկավաճ Հայաստանի Վարդան Օսկանյանի նկատմամբ իշխանությունները քաղաքական հետապնդում են իրականացնում, ասաց. «Քաղաքական հետապնդման օրինակ եք ուզում Հայաստանում, ես ցեզ գբերեմ նման դեպք»։ Ռուբեն Հայրապետյանի դեպքը հենց քաղաքական հետապնդման վառ օրինակ է, երբ պատգամավորին քաղաքական հետապնդման ներդարգեցին, երբ թե յուրը նա ոչ մի գաբ չուներ հարսնակարի գործի հետ»։ Հանրապետական գուսակցության փոխնախարար նախագահ Արմեն Աշոտյանը, որ գրթության նախարար է։ Ավելի վատ, որ այսպիսի նախարար ունենք։
Vai Avedeani, եւ իր ընկերներու ձեզը, եւ Vai Avedeani ըսպանությունը դերի ունեցավ հարսնակարի հյուրանոցի շրջաբադի մեջ. Ռուբեն Այրաբեդյանը պատասխանատու է այն ինչ որ կգադարվի հարսնակարի ուրեմն ռեստորանի մեջ եւ անոր ամիջական շրջաբադի մեջ. Ամենց որ եւ Ռուբեն Հայրաբեդյանի պատասխանատվությունը նաև գուկա այն ձևով, որ իր թիկնաբահները մասնակցած են այդ ձեզին, եւ ուրեմն մենք ցույց տվինք անցյալին Ռուբեն Հայրաբեդյանի աննորմալ խոսքերը, թե ինչ տեղի մեկն է, որ եթե որևէ մեկը իմ թեմս ելա, ես իրեն գիտեմ ինչ պիտի անեմ, եւ շատ մի ուրիշ բաներ, այնպիսի ցած մագարտակի անցումը, որուն հետևանքով իր աշխատավորները այդպիսի ցած մագարտակի մարդ են, եւ հետեւաբար Ռուբեն Հայրաբեդյանը պատասխանատու է այն ինչ որ կգադարվի հարսնակարի մեջ. Եթե այդ ըսպանությունը կգադարվեր հարսնակարեն դուրս, այդ բարակային, այո, Ռուբեն Հայրաբեդյանը պատասխանատու գրնար չլալ, բայց պատահեցավ հարսնակարի մեջ. Եթե իմ բիզնեսիս մեջ որևէ բան սխալ կգադարվի, պատասխանատուն ես եմ, ուրիշ մեկը չէ, իմ աշխատավորս եթե սխալ բան է, պատասխանատուն ես եմ. Ես ձեզի ցույց տվի անցյալ շաբաթ, թե ինչպես Սերժ Սարգսյանը եւ Արչի շաբաթ, եթե չեմ սխալի, այլևս գքննատադե վարչաբեդը, գքննատադե դարբեր կոռուպցիայի աշխատանքները, գործերը, որ կգադարվին Հայաստանի մեջ, եւ գարձես թե ինքը պատասխանատու չէ այդ ուղությամբ. Եվ հետո 4 տարի անցած է, եւ այդ ադեն է, որ միտքը գուկա այդ քննադատությունները անելու, ասելով, որ 4 տարի հետո դուք վատ եք աշխատում. Ես ձեզի մեկ օրինակ տամ. Իմ բիզնեսիս մեջը իմ քրոջս դղան եկավ եւ սկսավ աշխատիլ, ուզեցի, որ ինքը մտնա իմ բիզնեսիս մեջ եւ աշխատի եւ տրամշահի, որպեսի աբակամ ունենա. 2 ամիս անցավ եւ տեսա, որ այս տղան ջույլ է եւ անցասեր. Եվ տեսա, որ ինքը փոխանակ իմ կորձից օգտակարը լալու, ինքը իր կորձերով գսպաղի, կոմպյուտերով գսպաղի եւ այլն. Ամիջապես ինքը Կանադա գաբրի, ամիջապես էր Կանադա երացայնեցի, եւ իրեն ամիջապես սի, որ աբրանքներդ կավակես, երբ գերտաս ետ Կանադա ուրդեղեն, որ եկար. Ես չսպասեցի 4 տարի, 1 տարի, 2 տարի, 4 տարի, 2 ամիս. Բարոն նախագահ, սորվեցեք, մեր վրա մի խնդակ, կրնակ խնդալ ձեր ընտանեկան բարականերու, ադիկա ձեր անձնական գործն է, որևէ մեկը իրավունք չունի ձեր անձնական գործերով զբաղելու, բայց հայ ժողովրդին եւ Հայաստանի ժողովրդին իրավունք չունի խնդալու երբեք. Ուրիշ կրություն մգա, Ժովինար Նազարյանը կրություն մգրած է հասարակական շարժումներու մասին, հարցում կդրվի իրեն. Ժովինար, խոսենք Հայաստանում քաղաքացիական հասարակության մասին, ակնհայտ է, որ կան բազմաթիվ քաղաքացիական շարժումներ, սակայն կան նաև փաստը, որ հասարակության կողմից միանշանակ չի ընդունվում վերջիններից կատարված աշխատանքը, որոնք են տաշտում արգա խնդիրները եւ այլն եւ այլն. Այստեղ քիզմ ունի, մեկ հատ նայենք. Այո, ռամեցեք։ Այո, բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Պարոն Բուրզանյան, բարի գործ։ Բարի երգուն։ Շատ շնորհակալ եմ ձեր հաղորդման համար, մենք թուք մեր սիրտեն կխոսիք։ Հիմա ամենակարևորը, ասպանությանը,
ser insusem, ser meras, kocharyan, mocharyan, ser jigin mayra tarele betke. Ascățac. Yani sirtnere skatavi, kisir sere kunchuning. Aștap, sunt matic căzovim, ban, n-am aut, cani. Huzuazăm că ne recem garo, hosul, la tectemberi, pane. Tectemberi. Ai, ușa gata. Pat moțiunera e marti, pane. Ai, ușa gata. Ai, ramețec? Ai, ramețec? Alo? Ai, ramețec? Kaken, ai, Sonic? Uremen, Hasaragan Sharjumi Masin, Zovinar Nazarian, Hedevial Gardiguda, Betken Gadel, vor voște Hasaragutian, ai Ishanutian Gormice, vor mi-a nășanat ci întumvum ca Katiagan Nahaternutuneri Corneutuna. Mi-a jamanat Ishanutian, Asezutian Dakat Navor, Laradvad Michotsnerov, Midum Navor, Navastat Svume, Ev Argezer Gume, Hasaragutuna, Եվ հասարակական զակում ունեցող ցանկացած երևույթ, որ կարող է սպառնալ նրանց իշխանությանը եւ հանրային ինքնավարության ձիլեր սերմանել։ Իրականում քաղաքացին շատ ավելի քիչ է հույս տնում իշխանությունների վրա, քան իր հարևանի կամ իր իրավունքների եւ շահերի գողքին կանգնող քաղաքացիական ակտիվիստի վրա։ Այլ հարց է, որ շատերը համագերբում են իրենց ոտնահարված վիճակի հետ եւ չեն պայքարում քոնե սեփական իրավունքների համար։ Բայց երբ տանագը ոսկորին է հասնում, նրանք ոտքի են կանգնում եւ տաշնակիցներ փնտրում ոչ թե իշխանություններում, այլ քաղաքացիական հասարակություններում։ Այժմ գուզեմ ձեզի կարևոր հարցի մասին խոսիլ, ուրեմն Սուրի Հայության համար համահայկական հիմնադրամը Սուրի Հայերուն օգնելու համար բանկային հաշվի համար բացած էր, և այդ ուղղությամբ բզդիկ հայտարարությունը կրված է, կարդամ ադիգա, և ապա պիտի կարդամ կրությունը ասպարեզ տերտի մեջ կրված այդ ուղղությամբ. Ուրեմն, Հայաստանի Հանրապետության նախագահ, Հայաստան համահայկական հիմնադրամի հոգապարծուների խորհրդի նախագահ Սերժ Սարգսյանի առաջարկով հիմնադրամի հոգապարծուների խորհրդի նախագահությունը որոշել է ստեղծել առանձնացված բանկային հաշիվ Սուրի Հայությանն օժանդակելու համար։ Ինչպես ներկայացնում են հիմնադրամի լրատվական ծառայությունից, Հայաստան հիմնադրամի վերահսկողության ներքո գուտակված գումարներն ամբողջությամբ կփոխանցվեն Սիրիայում հայ համայնքի ազգային իշխանությանը և դեղում ստեղծված համագարկող մարմինին, ինքը ըստ նպատակահարմարությամբ կպաշխի դրանք ձգող խնդիրներն առավել արդյունավետ լուծում տալու նպատակով։ Հիմա ներկայումս Սիրիայում ստեղծված իրավիճակի հետևանքով դարբեր պետություններում անցկացվում են դարերային տրամահավաքներ, որոնց ընթացքում հավաքված գումարները կարող են փոշիանալ։ Այսինքն գսետ այս Սպիրկի նախարարության գոմե նաև գելա այս կրությունը, որ գարձես թե մենք, որ այստեղ տրամահավաք կնենք, գրնա ալլալ, որ գրնանք փոշիացնել այդ տրամը, ուրեմն փոխանակ մենք այստեղ տրամահավաք ունելու, պետք է Սպիրկի նախարարության ուղարգենք այդ տրամը, որպեսի անոնք կամ համահայկական հիմնադրամին տանք այդ տրամը, որպեսի անոնք պաշխեն։ Նայեցեք, ով գխոսի փոշիացման մասին։ Այսքան լգդիություն ես չեմ գնար հասկանալ։ Եվ ճիշտ ասոր հետևանքով փողոքներ ներկայացվեցան և Գայքեշեն, ուրեմն Սպիրկի նախարարության Գայքեշեն, այս կրությունը լման հանեցին։ Եվ այսօր գրնամ ձեզի ցույց տալ, եթե այստեղ գտնամ, ուրեմն այդ Գայքեշին
այդ էջը, որտեղ իրեն կրած էին, Սպիրկի նախարարությունը, որ այս կրությունը կրված էր, այսօր բարաբ է, չգա ոչինչ. Ուրեմն, ասպարեզ Տերտի մեջ, հոգդեմպեր 24-ին, Սարգիս Սարգիսը Երմագանը մորսա, Մահսերեջանը, Սարգիս Մահսերեջանը հետևյալ կրությունը կկրե, այնիկա լման պիտի ուզեմ գարտալ, բայց ուզեմ մեկ մասը գարտալ, որովհետև իսկապես երկար է և բացառիկ կրություն մնե, բայց ժամանակի բան դիտելա. Ուրեմն, թող ոչ ոք վաղը ինքնարտարացումի թիմ է, թե հիշյալ դողերը ինչպես կամ որու կողմը արձանագրված են, փորձ կատարվի պատասխանատուներ խոսապելու. Ոչ նախագահը, ոչ նախարարը, ոչ այլ որևէ հոգապարծու խորհուրդ իրավունք ունի գասկազիտակ առնելու ամբողջ հայության անվերաբահ նվիրապերումը հավաքագրող հանգանակությունները, որոնք սկսան Սուրյան քանդումի ու տնտեսական ընկերային ձանը դակնաբի պատնող զինյալ զարգացումներուն հետևանքով. Ինչ իրավունքով դրամապանությամբ և փորձառությամբ գարձանագրվին դարերային տրամավակ փարերը կամ փոշիացման վտանգի ենթակա գսեպվին հանգանակված գումարները. Իսկ եթե դեղմը փոշիացում դեղի ունեցավ, անիկա դարբեր բերություններում դեղի չունեցավ, այլ դեղի ունեցավ ցավ իր սիրտ ու թշպախտապար մեր հայրենիքի երկինքին դագ, իշխանությունը հապշտագողներու և անոնց մանգլավիկներուն ծերամբ, ինչպես որ փոշիացան ու այսօր ալ կշարունակեն փոշիանալ Հայաստանի տնտեսական ենթակառույցները, նույնինքն ժողովուրդը արդակախտի հևքին լծված, այս հոգեբանությամբ կթիթվին ու կդատվին դարբեր բնություններում կատարվող հանգանակություններն ու ազգագուտ աշխատանքը, արդյոք գա այն մտածումը, որ Հայաստանի վերնախավին մոտ դիրապետող Գողոբուդի Շահամոլության շուգայական դրամատրությամբ, դրամապանությամբ գշարժին նաև ամբողջ աշխարը, դարբեր բերություններում ազգային բարդականության լծված նվիրյալները, ոչ ոք իրավունք ունի նման շուգայիկ ենթադրություններով վիրավորանք հասցնելու դարբեր երկիներու մեջ հանգանակություն կատարող մարմիններուն, ոչ ոք թող ինքն իրեն բերջանքը ընձայե մորնալու, թե այդ մարմինները կազմված են հոգևոր իշխանություններու գուսակցությանց ու կազմակերպությանց ներկայացուցիչ պատասխանատուները, նախագահ, նախարար կամ ընկերակիցներ մանավանդ իրավունք չունին ժողովրդի միտքը բղդորելու զրպարտություն քուհարգող ենթադրություններով. Եվ այլն, եվ այլն, պետք է արտնանք, և մենք շատ կործ ունինք ընելիք, և իմ ձրակիրս ճիշտ այդ է, ինչպես որ Հայաստանի մեջ կայսօր կա հասարակական շարժում, այստեղ պետք է մենք ստեղծենք, և ապա թե ոչ Հայաստանի ժողովուրդը չի գտնարդի մատրել, որովհետև անչափ աղքատացուցած են, անչափ դգարացուցած են, և հիմա կփորձեն մեզի դգարացնել. Ուզեմ ցույց տալ վերջին դեսահարիզներու շարքը և գահանտիպինք եկող չորեքշաբթի շնորհակալություն գիշերպարի ձեր բոլորին. Երեք դատախազությունում Սերժ Սարգսյանի անցկացրած խորհրդակցությունը ուշացած էր, կարծում է ազգագրագետ Հրանուշ Խառատյանը. Ես չեմ տեսնում այլ տարբերակ, եթե նախագահը գիտի իրավիճակը։ Սա միայն դատաիրավականը չէր, դրան նախորդացներն են, և այդ խոսակցություններից հետո քաղաքապետարանի խոստումները կանաչ տարածքների և այլն հաշվին, հետո Խանջյանի վրա շան քափվում, պարզվում որ նույնիսկ թույլտվություն չկա։ Սրանք բոլոր ուղղակի վկայում են, որ խոսքերից են կողմ ոչինչ չի անցնում։ Քաղաքագետ Արծրում Պեպանյանի կարծիքով այս պահին Սերժ Սարգսյանի բոլոր քայլերը վկայում են, որ նա խորհում է միայն իր հետագա ճակատագրի մասին։ Ինքը մտածում է, դեսմը նախկին նախագահները ինչ ճակատագիր ունեցան, եթե ինքը արմատական քայլեր չի իրականացրել, նրանց է միանալ։
Դատախազների հասցեին հնչեցրած Սերժ Սարգսյանի սուր քննադատությունները այսօրվա բանախոսները դիտարկում են առաջիկա նախագահի ընտրությունների շրջանակներում։ Այսօր արդեն Տիկին Խառատյանը համոզված է, որ ընտրությունների արդյունքում ոչինչ չի փոխվելու։ Նրա խոսքերով Հայաստանում իշխանապողությունը հնարավոր է միայն հեղափոխության ճանապարով, որի համար չկա բավարար կամք։ Տիկին Խառատյանն այսօր խոսեց նաև Հանրապետական կուսակցության անդամ Ռուբեն Հարապետյանի դեմ ներկայացրած իր հայցի մասին։ Նախնական նիստը տեղի կունենա նոյեմբերի 6-ին Ավան և Նոր-Նորք վարչական շրջանների առաջին Ադյանի դատարանում։ Տիկին Խառատյանը պահանջում է, որ Ռուբեն Հարապետյանը իրենից հրապարակային ներողություն խնդրի Նուվել դե Աղմենի ամսագրին տված հարցազրույցում իր հասցեին հնչեցրած վիրավորանքի համար։ Իր ասելով ես այլ կուսակցական քաղաքական շահերի ձեռքինների եմ փողով ֆինանսական նկատառումներով հասարակական գործընթաց եմ սկսել իր Ռուբեն Հայրապետյանի դեմ, բացարձակ զրպարտանք։ Սուսաննա Պողոսյան, ԱՊՖ։ Ամերիկայում գտնվող սփյուռքահայ գործարար Էդմոն Խուդյանը Հայաստանի իշխանություններին մեղադրում է իրեն օրոցարեկով թալանելու մեջ։ $4 միլիոն և ավելին գումարներ իրենից յուրացրել են։ Պարոն Խուդյանը հնչեցնում է այն մարդու անունը, որին այստեղ վստահել է շինարարության ոլորտում բիզնես սկսելու համար և խաբվել է։ Լևոն Սարգսյանը, նախագահի եղբայր։ Խուդյանի փաստաբանները զգուշացնում են, որ պետական մարմինները համագործակցում են հանցագործների հետ և չեն ուզում բացահայտել $4 միլիոն թալանը։ Ինչն է կանգնել է։ Ստամբուլի հայ գործարար Արաս Պահը ուզում է ոսկերչության ոլորտի բիզնես ծավալել Հայաստանում և հենց երեք առաջինը խոսել է Սերժ Սարգսյանի հետ։ Ինչից սկսել։ Լիբանանահայ ոսկերիչ Նազարիթ Սապունջյանը Հայաստանում կոռուպցիայի մակարդակի մասին ոչինչ չգիտի, ենթադրում է, որ գործարար դաշտն այնքան էլ ազատ չէ։ Եղբայրն որ ազատություն գնա ամեն ինչ, կոռուպցիա չի մնար։ Պարոն Նազարեթը տեղյակ է, որ Հայաստանից շատերն են հեռանում, չնայած ծանոթ չէր վարչապետի այն մտքին, թե եթե հեռանան, հեղափոխություն չեն անի։ Եթե մարդ կորձ ունի և հանգիստ գաբրի, հեղափոխություն չներ։ Այս երիտասարդը մի քանի բիզնես է փորձել սկսել Հայաստանում ու միշտ զախողվել է, նա պատրաստ է մեղադրել ամբողջ կառավարությանը բիզնեսի թթվածինը փակելու համար։ Հիմա մտածում է, ինչքան Հայաստանից հեռու, այնքան լավ։ Եվրոպա, Ռուսաստան, Ամերիկա, Ուկրաինա, օրենքով երկիր, օրենք գործող երկիր ցանկացած։ Այս մարդու կարծիքով մեր երկրում բիզնես միջավայր չկա, կա օլիգարխիա, որը թելադրում է պետական քաղաքականություն։ Պետության ղեկավարությունն էլ են օլիգարխ։ Նրանք ողջունում են Հայաստանը աղկադասնելու, Հայաստանը կողոպտելու, որպեսի ժողովուրդը շատ գնան, շուտ գնան։ Այս մանկավարժկինը խոսում է իր հարազատների անունից, ոչ մի առաջընթաց տնտեսության ոլորտում չի տեսնում, նույնիսկ պետություն չի տեսնում։ Միայն խլել, թալանել ու գրբել են տեսնում։ Մեր մյուս համակարգացիների համար նույնպես վիճակն ավելի լավ չէ, բայց այնքան էլ վատ չէ։ Կան սարսափելի հարուստներ և կան սարսափելի խեղճեր։ Միջին-միջին խավը ժողովրդի մեջ քիչ է։ Բիզնեսեր կան, որ կարելի է առանց որևէ մտավախության աշխատացնել, բացել եւ դնել, բայց բիզնեսները կան, որ մոնոպոլիզացված են, օլիգարխիան իր դերը խաղում է, այդ բիզնեսները իհարկե անուսալի են։ Մայր Աշակյան Սերգեյ Սարվազյան, ԱՊՖ։ Օրեր առաջ իր գործունեության մեկնարկի մասին հայտարարեց Հայաստանն առանցքաղվա ընտրկյալների նախաձեռնությունը, որը նպատակ ունի միավորելու Հայաստանում քաղաքական հալածանքների վերացման համար պայքարող բոլոր անհատներին և խմբերին։ Սա ինչ-որ ինքնատիպ միասնության կոչ է բոլոր այն անհատներին և այն կազմակերպությունների նախաձեռնություններին, որոնք մինչ այս ոնց որ բաժանված կղզյակների նման պայքարել են Հայաստանում քաղաքական տարկյալների գոյության դեմ, հա, ու քաղաքական հետապնդումների դեմ։ Ըստ նախաձեռնության անդամ Արեգ Գևորքյանի, հիմա այլ կառույցների և անձանց հետ բանակցություններ ընթացքի մեջ են, իսկ արդյունքները կերևան նոյեմբերի 2-ին տեղի ունենալի ցույցի ժամանակ, որտեղ նախաձեռնության անդամները հույս ունեն տեսնել իրենց երկրի ապագայով մտահոգ քաղաքացիներին։ Չտեսնել, անտեսել և չպայքարել քաղբանտարկյալ հասկացության համար ուղղակի անթույլատրելի է, այսինքն մենք չենք կարող պայքարել մեր հիմնական իրավունքների համար և մեր ամենակարևորագույն իրավունքը, ազատության իրավունքը խախտված է։ Երիտասարդները կարծում են, որ եթե մարդու գործունեության տարածքում կան քաղաքական հետապնդումներ, ապա նրա բոլոր հեռանկարները վտանգված են, ինչի ևս մեկ դրդապ պատճառ է պայքարելու քաղաքական հետապնդումների դեմ։ Անադառնալով նախաձեռնությանը քաղաքական ուղղվածություն վերագրելու փորձերին, նախաձեռնության անդամները նշեցին, որ այս երկու դաշտերը, քաղաքական և քաղաքացիական, փոխկապակցված են։ Ինձ թվում է, քաղաքական և քաղաքացիական սեկտորները միշտ թեև առանձին են, բայց միահյուսված են մեկը մյուսի մեջ ու մեկի ակտիվությունից բխում է մյուսը։
հարցում տեղի ունեցող փոփոխություններն ու իրադարձությունները, զարգացումները։ Ինչ վերաբերվում է տվյալ արշավին, կարող եմ ասել, որ արշավը հիմնված է ոչ թե քաղաքական կազմակերպության կողմից, այլ քաղաքական հետապնդումների դեմ պայքարող քաղաքացիական սեկտորի ներկայացուցիչների կողմից։ Քաղաքացիական ակտիվիստ Զարուհի Հովանեսյանը ևս կարծում է, որ քաղաքական եւ քաղաքացիական դաշտերը փոխադարձ ազդեցության գոտիներ են։ Քաղաքացիականը երբեք չի հնարավոր չէ տարանջատել քաղաքականից, որովհետև քաղաքացիական հանրությունը դնում է քաղաքական պահանջներ։ Այստեղ խնդիրը կուսակցականացնելու խնդիրն է, այսինքն որքան քիչ կուսակցությունների մասնակցությունը ցանկացած քաղաքացիական նախաձեռնության մեջ, այնքան քաղաքացիները ավելի ազատ կզգան իրենց շեշտադրումներ ներկայացնելու եւ այնքան տարբեր շերտեր ավելի շատ կներգրավեն քաղաքացիական շարժման մեջ։ Այսնով Ալեքսանդր Արզումանյանի համոզմամբ ժողովրդավարության ձգտող ցանկացած երկրի համար քաղբանտարկյալներ ունենալն ամոթալի փաստ է։ Մենք գիտենք, որ նորանկախ Հայաստանի պատմությունը ունեցել է տարբեր շրջաններ, երբ նույնիսկ հարյուրավոր քաղբանտարկյալներ են եղել, եւ այսօր էլ դեռ կան մարդիկ, որոնք հետապնդում են քաղաքական հայացքների համար ցանկացած նախաձեռնություն, որի նպատակն է այնպես անել, որ ապագայում բացառվի Հայաստանում քաղբանտարկյալների գոյությունը, միայն ողջունելի է, այնպես որ կարծում եմ դա նորմալ նախաձեռնություն է։ Պատգամավորը կարծում է, որ ցանկացած իշխանություն ձգտում է ամրապնդել իր դիրքեր եւ այդ ճանապարհին չի խոշում իր դիմադիրներին հալածելուց, իսկ այդ հալածանքներին վերջ դնելու համար անհրաժեշտ է կայացած քաղաքացիական հասարակություն, որը կկարողանա դիմակայել իշխանության ոտնձգություններին։ Ինչքան հասարակությունը հասունանում է, զարգանում է, այնքան ավելի դժվարեցնում է իշխանության այդ ոտնձգությունները եւ ինչպես ասացի, քաղաքացիական հասարակության կայացումը երաշխիքն է, որ Հայաստանում կգործեն օրենքները եւ օրինական երկրում, որտեղ պահպանվում են մարդու իրավունքները, որտեղ քաղաքացիները պայքարում են իրենց իրավունքների համար, այլևս դժվար է լինելու մարդկանց հետապնդել քաղաքական հայացքների համար։